Փողոցից թե այլ մեքենայից վարորդի թույլ տված խախտումը նկարելու ճանապարհային ոստիկանություն ուղարկելու որոշումը հուլիսի 1-ից մտավ ուժի մեջ։ Նորությունը շատերին են արթայնացրել։ Խախտում նկարելը գործ տալ չէ, նաև մեքենան կայանում է մայթին կամ սլանում հանդիպակաց գոտով, թող պատրաստ լինի իր արածի համար տուգանք վճարել նաև երբ տարածքում ոչ ոստիկան կա, ոչ էլ տեսախցիկ, ասում է վարորդի ընկեր ՀԿ-ի համահիմնադիրը։ Որևիցե, ասես, շարանել, որևիցե զրպարտություն, որևիցե այլ արարք վերագրել մարդուն, սա բացառում է, ընդհանրապես կա արարք։ Եթե կա համարվի, որ վարչական իրավախախտում է կտուգամ, եթե չկա, չէ։ Ինչպես օգտվել բջջային հավելվածից, այս շաբաթ ներկայացրեց ոստիկանությունը, պետք է գրանցվել, նույնականացվել Active Society կայքում եւ բեռնել ծրագիրը։ Ֆոտո եւ վիդեոնյութերը համակարգն ավտոմատ է փոխանցելու ճանապարհային ոստիկանությանը։ Միայն այնտեղ կորոշեն, եթե նկարածում խախտում կա, տուգանք կնշանակեն։ Զանագրության տևողությունը կարող է լինել 30 վայրկյան, իսկ եթե տվյալ ֆիքսումը վերաբերվում է կայանման կամ կանգառին, կարող է մինչև 61 վայրկյան, որից հետո քաղաքացին կարող է նշել համապատասխան իրավախախտման տեսակը և ցանկության դեպքում կարող է նաև լրացնել տրանսպորտային միջոցի մեքենայի համարանիշները։ Շարունակվող ձայնագրությունը միշտ պատրաստ ռեժիմն է, որ միանում է կոճակը սեղմելուց 10 վայրկյան հետ գնալով։ Կայանման կանգառի խախտման դեպքում առավել հարմար է լուսանկարը, կարող է լինել 5 կադր։ Մանավանդ պատերազմից հետո, երբ երկրում հաշմանդամիս այլակին գանված այսքան մարդ ունենք, ոչ մեկը չպետք է անպատիժ մնա թե քաղարթակին կայանելու համար, հայտարարում է Ղահրամանյանը։ Տրանսպորտային միջոցները կանում են հետոտնային անցումների վրա կամ թե քաղարթակների վրա, որոնք որ առաջներին ֆիզիկական սահմանափակ կարողություններով մարդկանց համար է խոչընդոտ, երկրորդը ծնողների, ովքեր իրենց երեխաների մանկասայլերներով դուրս են տանում զբոսնելու եւ այլ առիթներով։ Սա գործուն մեխանիզմ է նրա նման իրավախախտումների կատարողներին համապատասխան իրավական պատասխանատվության ենթարկելու։ Ղահրամանյանի կարծիքով իդեպ նորույթը օրինախախտ վարորդի գրպանին հարվածելու է, բայց խայտառակությունից կփրկի, քանի որ տեսանյութերն այլևս սոցցանցի մի արեք այսպես էջը չեն հարստացնի, այլ կհայտնվեն ուղիղ ճանապարհային ոստիկանությունում։ Իր տաքսին նստողը չի կարող ավտոյից ծխախոտի տուփ դուրս նետել, բայց ասեք Թումանյան փողոցում ինչպես ուղևորիչ էսնի, տուգանքների ավելացման ռիսկից անհանգստացած է այս վարորդը։ Թումանյան փողոցը շատ նեղ փողոց է, աջ կողմը կանգնած են միրյատ, մնում ան թե միրյատ մեծ ասակ պապան ասեն պասաժիրա ուզում է իջնի, ոնց կանգնենք, որ իջնենք, մի հատ անստող կարողան նկարի ուղարկի, ոնց պարզաբանենք դա։ Հակառակ տարիքով վարորդների երիտասարդները բջջային հավելվածը կարծես սվիններով չեն ընդունում։ Շատ լավ է։ Ինչո՞վ է լավ։ Կզգոնացնի։ Այո, տենց չի։ Իսկ կնկարեք դիմացիներին այդպիսի խախտում անողներին։ Դժվար թե։ Ինչի՞։ Չեմ նկարի ուղակի։ Ըստ վիճակագրության, հայաստանյան վարորդների 30%-ից ավելին տարվա ընթացքում ոչ մի խախտում թույլ չի տալիս, մոտ 60%-ը ունենում է 1-2 ակտ, 5%-ը միջև 20 խախտում է անում, 2%-ը 50 և ավելի։ Հիմա ինչ վատ է, որ Սևանի ճանապարհին ավտոից հյութի շիշ շպրտողին մեկը նկարի պետությունը տուգանի, համակարգի ներդրումը դրական է գնահատում վարորդի ընկերը։ Այո, ես եւս բնականաբար կողտվեմ։ Ղահրամանյանը բացառում է վարկածը, թե խախտում անողն իր վիդեո ռեգիստրատորով կպարզի, ով է նկարելու հաշվի հարդարիքը կանչի մարդկանց, այդ դեպքում կրկնակի ապօրինություն կստացվի։ Մի ձևով պետք է չէ ղեկին նստողին զգոնացնել, թե չէ արագաչապ տեսախցիկի անգիրարած տեղերն անցնում են ոտքը դնում գազին։ Նման ծրագիր հեռավոր Սինգապուրից բացի Մոսկվայում էլ կա, ասում է Ղահրամանյանը։ Ինչ են մտածում մարդիկ ոստիկանի փոխարեն խախտում արձանագրելու մասին։ Չեմ գտնում որ ճիշտ մեխանիզմը։ Անպայման կօգնեմ։ Ես բան չեմ անում։ Չեք անի տենց բան։ Լավ, ոչ, արդեն, բայց կաշխատեմ արդեն օգտագործել։ Կարող ուրիշ վարորդի խախտումը նկարեք։ Դարձավ չունեմ։ Active Society-ին առայժմ միացած չէ, դրա աշխատելու համար դեռ որոշ տեխնիկական լուծումներ են անհրաժեշտ։ Բջջային հավելվածն այնքան խելացի է մշակված, բացառում է նաև այս կամ այն անձին վատություն անելու տարբերակը։ Եթե ամսվա ընթացքում նույն տրանսպորտային միջոցի խախտումը 2 անգամ չհիմնավորվի կամ ուղարկած նյութերով տուգանքը 5 անգամ մերժվի, համակարգը առնվազն 2 ամսով կսահմանափակի տվյալ օգտատիրոջը։ Հերմինե Բաղդասարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։